Ոչ չէ։ Դեկտեմբերի 9-ը։ Ժամը 3-ն է։ Ջերմասիճանն է մինուս 3-ը։ Ես Արարատի կողմն եմ ցույց տալի։ Ցուրտ է, օրը մի քիչ էլ քամի է։ Երկինքն է, սենց էլի տանում եք։ Ատմիվկա արած։ Հիշում եք Ատմիվկան։ Ճարտարապետներ են չինական տուշը վր ջերով բացում էին եկեղեցիները։ Այսօր Կազիրյակի մոտ գործ ունեմ, իստումա մինչև հետ կհասցնեմ նկարեմ ընդեղ։ Ուրբաթորա։ Հեսա լավ էլ շունը մտել է զիբլի արկղը, ասում էին շները չեն կարում։ Սանիտը, ուրա գրածը չկա։ Ես Աբովյանի վրա ենք, ես Սերխոզի աղջիկներն են։ Բարև ձեզ։ Ես կանգառն է։ Ու կուզենայի ձեզ ցույց տայ բժշկականի տանիքը։ Իզուր էինք այդքան անհանգստանում։ Հեսա նայեք, համարա պրծնում են։ Մի փոքր բանա մնացը։ Հենց որ ամեն ինչ լավ է։ Ես քանն էի ուզում Աբովյանի վրա ցույց տայի, գնացինք։ Ես փողոցը, եթե չեմ սխալվում, Զորյան փողոց ա կոչվում։ Ես Մարտիրոս Սարյանի արձանի հետևն ա, հետևն ենք։ Մի քիչ նկարներ կան, տեսեք, չնայած այսօր շաբաթ կիրակի չի, բայց որոշ շաբով գալիս եմ։ Ես կողմն էլ ես աստեղ էլ են նկարներ, նայեք։ Ես շենքն էլ Մուշինի կինոն, հիշում եք, այստեղ էր են աղջիկը ապրում։ Հակին գեղեցիկ շենքը, ասեմ ձեզ։ Ու տղամարդիկ արձանը, դե տրամաբանություն կա։ Ընդեղ էլ արդեն մաշտոցնա։ Ես հետևը սպիտակ որ երևում է Կազիրյոկնա, որը չգիտեմ ինչի էլի փակել են։ Այստեղ կան սրճարաններ, ես հիմա ակնոցներս հագնեմ, գնամ ըտեղ։ Ա, Զորյան, ճիշտ է ասում փողոցը։ Ես է Կազիրյոկը։ Նայեք, ինչ-որ շատ մեծ։ Հիմնովին ա փակած։ Հետաքրքիր է, խի, նոր են ռեմոնտ արել։
Գնանք, մեզ են դիմացի մայթինն է պետք։ Ռետրո է կոչվում։ Այս փողոցն էլ Սպինձարյանի փողոցն է։ Սպինձարյանի անվան։ Դեռ մեկ տատուել են անում։ Մեզ պետք է տատու անել։ Ես է ռետրո Մաշտոց 37։ Բարի ձեզ։ Աջան։ Ծխում ենք։ Կատեղ նստելու։ Ինձ մի հատ քարիզյան բերեք, հա, ես կտալ պեսուկ։ Մի հատ ջուր, երկու հատ բաժակ լիմոնով, հետո ընկերս կգա, կշարնակենք։ Առանց գազ չէ՞։ Աջան։ Առանց գազ չէ՞։ Առանց գազ ջուրում։ Ես էլ պոլն է ոնց էր, հա։ Դարավ ժամը 5:25։ Էլ եկա Սարյանի այգիի մոտ։ Եկեք, քանի մութը չինք էլ, ինչ թափառենք էլի, սիրում եք թափառել։ Հավաքվեցին նկարիչները, ես արդեն վերջինն է։ Մաշտոց պողոտանը։ Այդտեղ էլ գնանք։ Այն կողմից ինչ-որ երաժշտության ձեն է լսվում։ Դե գնանք։ Աշկիս հայկական բան են նվագում։ Հա, այդ էն մայթում է։ Գևորգի տեղը։ Այն օրվա դեհոլչին է։ Բայց այս անգամ տղեկ է կանչել հետը։ Ակարդյոն բան է աշկիս, ես տրալեբուսը խանգարում է։ Հիմա ստեղից ընդ է հասնելու համար այստեղ կանաչ լույսը տվեց, երկու հատ անդուր փողոց պետք է անցնենք։